Մենք եկել ենք, հասել ենք մի տեղ, որտեղ մեզ պետք է իսկապես համախմբում։ Համախմբում ծրագրի շուրջ։ Մեզ պետք է անհրաժեշտ է լուծել առաջնային խնդիրները, զատել երկրորդականից։ Ես կարծում եմ, շատ կարևոր է։ Մեր ժողովուրդը երբեմն պատճառները հետևանքների հետ խառնում է, փոխանակ պատճառների հետ գործ ունենանք, հետևանքներն ենք սկսում շտկել։ Առաջնային խնդիրները չդնելով, սկսում ենք զբաղվել երկրորդական խնդիրներով։ Դրա համար հիմա պետք է մենք որոշենք մեր առաջնային ծրագրերը։ Որոնք են առաջնային ծրագրերը, որպեսզի կարողանանք ապահովենք մեր ժողովրդի անվտանգությունը։ Առաջինը։ Ես կարծում եմ, սա համար մեկ խնդիրն է այսօր։ Երբ որ եւ ուրեմն դիվանագետներն են լռում, հա, թնդանոթներն են աշխատում, հետո չգիտես ոնց ա լինելու, երբ ա լինելու ու ինչ ժամանակ կլռեն նրանք, նրանք կաշխատեն, նրանք կլռեն, նրանք էլի չեն աշխատի։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ պետք է մեզ այսօր ձևակերպել հստակ օրակարգ ու ոչ միայն ճանապարհային քարտեզ, այլ ժամանակային քարտեզ։